պարտերում կամ չպարտերում, ապա պայքար է պարտեր, որ որդինը լավ աշխատում են այդ պարտում է։ Ես պահին ձերնան դրանից ավել գնատական էր տանում, քանի դեռ քանի առման պարտումները ամբողջական չեն ամբողջել, որ ընդհանուր գնատականը չկա։ Իժմենում է ապա հանրապետական ուսուցումը նոր համակի տարանպես 75% ամենքային ղեկավարներ և պարզերում նրանց հետ պետք է մասակցեն այն քաղաքական ուժեր, և ես չեմ բացառում, որ եթե ընտրությունները անդար են փոխանցի կենտրոնան, ընտրողներ այն է։ Մենք այստեղ, եթե մեր դիտարկում ամբեցիրով վարչություն և այդ և այդ, նման խնդիր ունենային, կարող են նաև և այդ և ունենք։ Ամենը մենք ծել ենք ապահովել նորմալ արդարացություն։ Եվ մեր դիտարկում այստեղ, որքանով ես տեղյակել եմ, պայքարը վերակրվել է կանգնել քաղաքական ուժերից, այլ եղել է անձերի մեջ։